ինքնորդության յուրաքանչյուր դեպքում պաշտպանության կողմը չի վկայակոչել դատավորի որևէ նոր վարքագիծ կամ խոսք, որն իբր կանխարգելության մասին խոսելու հիմք կտա։ Նրանք ըստ էության ձեր ինքնաբացակի ինքնորդությունը ներկայացրել ամեն անգամ փաստարկելով, որ դուք անկողմնակալ չեք, քանի որ մերժել եք իրենց ներկայացված առաջին, հետո երկրորդ, ապա երրորդ ինքնորդությունը։ Այս բնդումը արգելական ճիշտ բնութագրող բառը սուտն է։ Դատավարության մասնակցին, որովհետև ես իմ իմացած տերմինաբանությամբ կպատասխանեմ նրան։ Ուրեմն իմ տարիքակիցների մոտ է տերմիններ կան, որոնք դուք չեք կարող իմանալ։ Ես դեռ կպարզաբանեմ, ինչն է սուտ, ինչ է ոչ։ Ես նախապես եմ հարցում դատախազ։ Բարի դատարան, դատարան։